Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Երևանում ստորագրվել է Հայաստանի եւ Վրաստանի պաշտպանության նախարարությունների գործակցության 2024 թվականի պլանը։ Դա տեղի է ունեցել Վրաստանի պաշտպանության նախարար Չիկովանի Հայաստան այցի ընթացքում։ Պաշտպանության նախարարությունում տեղի է ունեցել նրա եւ Հայաստանի պաշտպանության նախարար Պապիկյանի առանձնազրույցը։ Փաստացի պաշտպանության ոլորտում գործակցության պլանն առաջինն է երկկողմ հարաբերություններում, որ ստորագրվում է Հայաստանի եւ Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության մասին հռչակագրից հետո, որը ստորագրվեց ընթացիկ տարվա հունվարի վերջին Հայաստանի վարչապետի Թբիլիսի այցի ընթացքում։ Արդյոք հայ-վրացական պաշտպանական գործակցության այս պլանը իր բովանդակության մեջ արտացոլում է Հայաստանի եւ Վրաստանի փոխհարաբերությունների նոր ռազմավարական գործընկերային կարգավիճակը։ Պարզ չէ, սակայն անքննարկելի է, որ երկկողմ այդ թորակ գործակցության առանցքային ուղղություններից մեկը պետք է լինի պաշտպանական բնագավառը, ինչը կարևոր է թե երկկողմի իմաստով, թե նաև Հայաստանի համար պաշտպանական բնագավառի մեկ այլ կարևոր խնդրի՝ Հայաստանի ռազմական մատակարարումների ապահովման։ Իհարկե այստեղ հարցը զուտ ոլորտային իմաստով պաշտպանության նախարարությունների դաշտում չէ, սակայն խնդրո առարկան ունի այնպիսի ընդգրկում եւ նուրբ շերտեր, որ շատ կարեւոր է ձևավորել բազմաշերտ ապահովագրության մեխանիզմներ, որոնք առավել կայուն եւ արդյունավետ կդարձնեն նաեւ այդ կարեւոր հանգամանքի սպասարկումը։ Դրան զուգահեռ հայ-վրացական պաշտպանական գործակցության հեռանկարների եւ մասշտաբի առանջությամբ պատրանքներ կամ չափազանցված սպասումներ թերևս պետք չեն։ Պատկերն այստեղ բավականին խրթին է, ոչ թե երկու կողմի այսպես ասած ցանկությունների խնդրահարույց լինելու, այլ արտաքին հարաբերությունների միջավայրային մի շարք գործոնների պատճառով։ Սակայն դրանով հանդերձ շատ կարևոր է, որպեսզի Երևանն ու Թբիլիսին այդ առումով ամբողջապես պատկերացնեն անվտանգության էքզիստենցիալ մակարդակում շահերի այն իրապես շոշափելի ու խորքային ընդհանրությունները, որ ունեն հայկական եւ վրացական պետականություններն այսօր։ Դա նվազագույն իմաստով կարևոր մի նախադրյալ է երկու կողմում հանգիստ, առանց ավելորդ աղմուկի եւ պաթոսի աշխատանքային կոոպերացիա ապահովելու համար։ Նախորդին քնչական կոմիտեն տարածեց հաղորդագրություն առ այն, որ հուլիսի 7-ին մի խումբ քաղաքացիական անձին Կապորինի մուտք են գործել Սյունիքի զորամասերից մեկի տարածք, զորամասում ծառայող իրենց մտերիմ ժամկետային զինծառայողին վերաբերող ծառայողական բնույթի հարցի պարզաբանման նպատակով։ Զորամասի հերթապահի պահանջով զորամասի տարածքից դուրս գալուց հետո անմիջապես դարպասների դիմաց նույն հարցի կապակցությամբ նրանք վիճաբանել են իրենց ծառայողական գործունեությունը կատարող զորամասի գումարտակի սպայի եւ պայմանագրային մեկ այլ զինծառայողի հետ, որի ընթացքում հարվածներ հասցնելով բռնություն են գործադրել հիշյալ զինծառայողների նկատմամբ, վերջիններիս պատճառելով տարբեր մարմնական վնասվածքներ։ Միաժամանակ քաղաքացիական անձանցից մեկը գազային ատրճանակով կրակոց է արձակել դեպի օդ, ասվում է հաղորդագրությունում։ Սիսիան քաղաքի բնակիչ հանդիսացող 3 անձի մեղադրանք է ներկայացվել զորամասի տարած Կապորինի մուտք գործելու, զենքի գործադրմամբ խուլիգանություն կատարելու եւ զինծառայողների նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով։ Նրանք դատարանի որոշմամբ կալանավորվել են։ 3-1 այլ դժբախտ պատահարի մասին տեղեկություն ստացվեց։ Զորացրված զինծառայողներ տեղափոխող ավտոմեքենան Սյունիքի մարզում վթարի ենթարկվեց, ինչի հետևանքով զոհեր ունեցան։ Իսկ օրեր առաջ քնչական կոմիտեն հայտնում էր, որ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում փաստական տվյալներ են ստացվել Երևանի 43-ամյա բնակչի կողմից լրտեսության, պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հանձնելու եւ օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչին այլ օգնություն ցույց տալու եղանակներով պետական դավաճանություն կատարելու վերաբերյալ։ Նույն օրը հայտնի դարձավ, որ ինքնասպանության հասցնելու հոդվածով քրեական վարույթ է հարուցվել կեսգիշերին Վերին Շորժայի զորամասերից մեկում պայմանագրային զինծառայող Սարգիս Խաչատրյանի մահվան փաստով։ Այս բոլոր խնդիրները հայկական բանակում մշակութային են ու արտահայտում են Հայաստանի հանրության մշակութային եւ ենթամշակութային արատները։ Դրանք այսօր
միայն բանակում չեն, որ ռիսկ են։ Դրանք այսօր ռիսկ են անգամ դպրոցներում, բուհերում, փողոցում։ Դրա համար օրինակ արժե շնորհակալություն հայտնել հեռուստաընկերությունների, որոնք առավոտից երեկո լուրջ դեմքով պետական եւ հայրենասիրական հաղորդումների մեկնաբանությունների կողքին կարող են եթերը հեռարձակել այլանդակ սերիալներ, պատճառաբանությամբ թե փողբերող պահանջարկ ունեցող են։ Ոչինչ, որ եթերներից դուրս դրանք ըստ էության վերածվում են մահբերող երևույթներ սնուցող աղբյուրների։ Եվ խոսքը միայն իհարկե սերիալների մասին չէ, ուր արժեք է ներկայացվում հանցավոր հետադիմական վարքն ու միտքը, ուր մարդը որպես արժեք է ներկայացվում զուտ ինչ-ինչ կեղծ հատկանիշների բնորոշմամբ։ Բանակ հասնում է այս ամենը, բայց իհարկե չի արդարացնում այն, որ տարիներ տասնամյակ շարունակ բանակում չի դրվել մշակութային խնդիր, ներբանակային հարաբերությունների մշակույթի ձևավորումը չի դիտվել բանակաշինության կարևոր, անգամ ազգային անվտանգության կարևոր տար։ Մինչդեռ փոքրաթիվ բանակների համար ներբանակային հարաբերությունը ընդհուպ մարտունակության համար առանցքային նշանակության հանգամանք է։ Բայց ով պետք է դներ այդ խնդիրը? Տղյակների հիմքեր դնող գեներալակազմը, որը օրինակ առաջին պատերազմի հաղթանակի ռազմաքաղաքական եւ աշխարհաքաղաքական վերլուծության եւ դրանից բխող հետագա մարտավարական ու ռազմավարական խորքային մշակումների փոխարեն զբաղված է եղել այդ հաղթանակի անձնական սոցիալ-տնտեսական նյութականացմամբ։ Հասարակական հարաբերությունների արդիական մշակույթի բացակայության պայմաններում զինվորական ղեկավարությունը պետք է իր վրա վերցնի մշակութային վերափոխման ավելի բարձր առաքելություն, բանակը դարձնելով այդպիսի ինստիտուտ, որովհետև հակառակը առաջին հերթին հենց բանակին էլ հարվածում է։ Այժմ զրուցելու եմ խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Էդգար Խաչատրյանի հետ։ Բարի երեկո, պարոն Խաչատրյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Խաչատրյան, ես ներկայացրեցի ընդամենը մի քանի օրվա դրվագներ, տեղեկություններ, իրար հաջորդող, բոլորը այս կամ այն կերպ կամ շատ ուղիղ փոխկապակցված զինված ուժերին եւ մեր բանակին, հա։ Դեպքից մեկ օրինակ, զորամասն ներխուժում քաղաքացիական անձինք, ինչ որ զինված ատրճանակով, կարողանում են այնտեղ զինվորականների ծեծել, հա։ Մյուս դեպքով այդ լրտեսության դեպքը, դա ինձ առաջ մենք ունեցել ենք այն ողբերգական դեպքը Լիսյունիքի մարզում մեքենայի վերաբերյալ, որը էլի քրեական գործեր կա հարուցված։ Ի վերջո, ի՞նչ խնդիրներ ենք էլի մենք բախվում բանակում, որոնց բացատրել շատ հաճախ շատ դժվար է լինում, հա։ Խոսում ենք վերահսկողության բացակայության մասին, իսկ կողմից ասում են բանակում շատ ռեֆորմներ են արվում, վերահսկողության մակարդակը բավականին բարձր է, խոսում ենք բանակում արժեքային փոփոխությունների մասին, էլի ասում են, որ այդ ռեֆորմների տիրույթում է եւ բանակում շատ բան է փոխվել, մեր բանակը այլևս նման չէ, մեր պատկերացրած կամ մեր տեսած բանակին, հա։ Ի վերջո ինչու՞մն է խնդիրը, որ մենք շարունակաբար ունենում ենք այս հարցերը բանակում։ Ամենապարզը, զորամասի տարածք են ներխուժում քաղաքացիական անձինք եւ մարդ են ծեծում։ Շատ կոմպլեքս հարց է, Ժիրեր ջան։ Իրականում, եթե պետությունում մենք ջանքեր կամ բավարար ջանքեր չեն գործադրում բոլոր ինստիտուտները վերականգնելու, ձևավորելու ուղղությամբ, բանակը ընդհանրապես այդ ինստիտուտներից մեկն է։ Այսինքն, ես չեմ հավատում, որ բանակը որպես ինստիտուտ կկայանա, եթե չեն կայացել պետության համար կարևոր այլ ինստիտուտներ, ու պետք է սրանք դիտարկենք համատեքստում։ Այդ օրինակը, որ դուք բերում եք զորամասի ներխուժման հետ կապված, հա, մենք հավանաբար տեղյակ ենք, որ պարբերաբար ուսումնասիրություն ենք իրականացնում եւ տարին մեկ կամ երկու անգամ խորացված հարցազրույցներ ենք անցկացնում զորացրված զինծառայողների հետ, հա, ժամկետային, ուրեմն զինծառայողների հետ, ովքեր որ զորակոչվել են, նորեն զորակոչվելու բանակ, այն մարդկանց հետ, ովքեր որ մասնակցել են այս վարժական հավաքներին, հա, եւ պրակտիկան ցույց է տալիս, մեր փորձը ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ դրսից մարդ բերելը բավականին հաճախ կիրառվող պրակտիկա է զինծառայողների համար, այդ իրենց ներքին հարցերը կարգավորելու, լուծելու համար, եւ շատ դեպքերում նրանք այս միջոցից օգտվում են, հրավիրելով զորամասի իրենց ընկերներին, ծանոթներին, հա, կամ, չգիտեմ, մեծ այսպես կոչված եղբայրներին,
որոնք օգնում են իրենց օգնել լուծել այդ զորամասում ունեցած խնդիրները, տեղի ունեցող խնդիրները։ Սա իրոք արատավոր երևույթ է և սրա ուղղությամբ իրոք լուրջ աշխատանքներ պետք է արվեն։ Հիմա խնդիրը նաև ներանում է, որ մենք պետք է դիտարկենք այս բոլոր խնդիրները, քիչ առաջ որ դուք թվարկում եք, ընդհանուր համատեքստի մեջ։ Ինչ են կարել մենք, որպեսզի կայացնենք զինված ուժերը, բանակը, հա, որպես պետական կարևորագույն ինստիտուտ։ Հա, այս սրա կայացումը մեզնից պահանջում է, մեզնից որպես պետություն ինիքատի ունեմ, բավականին լուրջ մոտեցում, ռազմավարական մոտեցում, այսինքն պետք է լինի հստակ տեսլական, ինչպիսի բանակ ենք մենք ուզում ձևավորենք, որն այդ խնդիրը, որն այդ ճանապարհը, որի միջոցով մենք կարողանալու ենք լուծել այնտեղ մարդունակության խնդիրները, մարդու իրավունքների հետ կապված խնդիրները, հա, չգիտեմ, անգամ սննդի հետ կապված խնդիրները, առողջական, ուրեմն, վիճակի հետ կապված խնդիրները, այսինքն սրանք մի ամբողջ, ուրեմն, շղթա է, որը մեկը մյուսի հետ շատ փոխկապակցված է, հա, սկսած նրանից, թե օրինակ զորակոչի ժամանակ ինչ խնդիրներ են ունենում, հա, առողջական խնդիրներով զորակոչվում են բանակ ու ենթադրենք ինչ որ ժամանակ անցնում են, այսինքն, գիտեք, առանձնացնել սրանք մեկը մյուսից նշանակում է չհասկանալ խնդրի ամբողջ խորությունը, այս է այդ ինձ մոտ մտահոգություն առաջացնում, այն, տեսեք, մի կողմից իրոք ընդունում եմ, որ որոշակի գործողություններ արվում են, հա, ու եթե համեմատում եմ այսօրվա բանակը, չգիտեմ, այն բանակի հետ, որտեղ ես եմ ծառայել, իրոք զգացվում է, որ փոփոխություններ տեղի ունեցել են, շատ բաներ փոխվել են, բայց ես հավանաբար կկրկնվեմ, այս փոփոխությունները նույնպես ինստիտուցիոնալացված չեն, այսինքն մեծ ավտանգը, որ եթե անգամ ինչ-որ դրական փոփոխություններ ունեցել ենք, գործողության հստակ պլանավորման և հստակ մոտեցման բացակայության պարագայում, մեծ ավտանգը, որ սրանք նորից են ինչ-որ մենք կարել ենք վերադառնալու ենք հին վիճակին։ Այո, եւ հենց խնդիրը դա է, որպեսզի ինչ-ինչ դրական միտումներ, դրանք զուտ պայմանավորված չլինեն անհատների կամ X խմբերի անհատական հայացողությամբ, հա, այլ դրանք լինեն հենց համակարգային ինստիտուցիոնալ մակարդակում, որ անկախ X անհատի, անկախ X խմբի մոտեցումներից կա մի ձև, մի կանոն, որով բոլորը պետք է ուղղակի առաջնորդվեն, հա։ Լավ, ամեն դեպքում ռեֆորմների իմաստով հիմա բանակաշինության, այսպես ասեմ, գործում, մասնավորապես բավականին վերջերս էլի զրույց ունեցա ազգային ժողովի անվտանգության և պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի ղեկավար պարոն Քոչարյանի հետ, որը խոսում էր հսկայական ծավալի ռեֆորմների մասին, որոնք իրենց ազդեցությունն են թողնում բանակի վրա, և նշում էր, որ օրինակ զորամասերում շատ արատավոր դեպքեր և երևույթներ պարզապես իսպար վերացել են, և այս հիշատակածս դեպքը, հա, զորամաս ներխուժելու, սա եթե վերցնում ենք որպես երևույթ, այլ չենք թիրախավորում կոնկրետ ինչ-որ զորամասի կամ սպայակազմի կամ ծառայություն իրականացնող պայմանագրայինի կամ ժամկետայինի, ապա ինչ պետք է լինի նման դեպքերում, հա, ինչպիսին պետք է լինի արձագանքը նման դեպքերի, ինչ խիստ միջոցներ պետք է կիրառվեն այս դեպքում, որտեղ պարզ է, անհատը պարզապես այդպես զորամասի կողքով անցնելով չի կարող ցանկություն հայտնել և մուտք գործել զորամաս, այսինքն այնտեղից ևս այդ հաղորդակցությունը եղել է, այնտեղ ևս համաձայն են եղել հարցերը պարզել այդ հարթության վրա։ Ինչ-որ ձևով այդ մարդիկ ներթափանցել են, ներխուժել են զորամասի տարածք, ինչ-որ ձևով այդ զորամասում իրանք հանդիպել են ինչ-որ մարդ կանց, հետո նրանց հետ դուրս են եկել, տեսեք, էլի պետք է դիտարկենք ըստ տարբեր շերտերի, նախ ուզում եմ առադառնամ ձեր օրինակին, կապված բանակում արդեն տեղի ունեցող փոփոխությունների հետ, հիմնականում այն պրոցեսները, որոնք տեղի են ունենում, իմ ընկալմամբ ընթանում են կապված բանակի մարտունակության հետ կապված, ու այս գործում իրոք շատ կարևորում է միջազգային մեր գործընկերների ներդրումը այս գործընթացներում, բայց սրանք զուտ
իմ ընկալմամբ կապված են բանակի մարտունակության, զորքի պատրաստվածության եւ այլն եւ այլնի հետ։ Եվ կարծում եմ, որ այս ուրեմն միջավայրում խոսքը չի գնում նույն մարդու իրավունքների մասին, նույն կարգ ու կանոնի ապահովման մասին եւ կանադրային հարաբերությունների պահպանման մասին, որովհետեւ սա ավելի շուտ ներքին կարգավորման խնդիրներ են, որոնք իմ ընկալմամբ պետք է իրականացվեն քաղաքացիական հասարակության գործընկերների հետ լայն համագործակցությամբ, որը չկա։ Հիմա այն հարցերը, որոնք մենք բարձրացնում ենք, իրոք որոնք կապված են այդ կանադրային հարաբերությունների հետ, բանակում մարդու իրավունքների հետ, սրանք նույնպես պահանջում են պետությունից լուրջ ջանքեր եւ հստակ գործողություններ այդ խնդիրները վերացնելու համար։ Ու սրա համար նույնպես պետք է ճանապարհային քարտեզ ունենալ, հստակ պատկերացում, թե որոնք են այդ արատավոր երևույթների պատճառները, պետք է հստակ պատկերացնես, ուսումնասիրես, թե օրինակ որն է պատճառը, որ տարիներ շարունակ մենք պայքարում ենք այս արատավոր երևույթների հետ, այսպես կոչված քրեական ենթամշակույթի հետ, ու տենց էլ չեն կարողացել որևէ հաջողություն գրանցել այս պայքարում։ Պետք է հասկանանք, որն է պատճառը, որ մենք երկար տարիներ պայքարում ենք այդ ինքնասպանության կամ ինքնասպանության հասցնելու դեպքերի հետ, վատ վերաբերմունքի հետ, եւ որևէ հաջողություն չենք հասել։ Պատճառը իրականում էլի պետք է փնտրենք նաև ոչ միայն բանակում, այլ նաև այլ ոլորտներում։ Օրինակ, եթե անպատժելիության մթնոլորտ է պետությունում, այսինքն մեղավորները չեն պատժվում, այդ դեպքում ինչ ոնց կարող ենք ակնկալել, որ այս դեպքերը չեն կրկնվելու։ Եթե օրինակ նույն մարտական տեխնիկայի վթարի պատճառով ընդհանրեն մահանում են զինվորներ, հաջորդ անգամ էլի նույն զորամասում, էլի ոչ սարքին վիճակում մարտական տեխնիկան դուրս է գալիս փողոց, ուրեմն պետք է գտնենք մեղավոր, ինչ ով է մեղավոր, որ ընդհանրեն պարբերաբար մեկը մյուսի հետևից ոչ ընդհանրենք սարքին վիճակում մարտական տեխնիկան տեղափոխում է զինծառայողներին եւ բանը, որի հետևանքով մահանում են զինծառայողներ, ով է պատժվում դրա համար, ով է պատժվելու նրա համար, որ այդ զորամաս քաղաքացիականներն մտել, իրավունք չունեն, այսինքն տես պրակտիկա չպետք է լինի, որ քաղաքացիականը կարողանա անխոչնդոտ մտնել ներխուժել զորամաս ու զորամասում ինչ որ հարցեր լուծել, չկա։ Այդ մարդիկ, ովքեր որ այս արարքն արել են, պետք է պատժվեն։ Պետք է պատժվեն ոչ միայն այդ մարդիկ, ովքեր որ մտել են զորամաս, այլ նաև այդ զորամասի հրամանատարը, այդ զորամասում այդ ԿՊՊ-ն կանգնած զինվորը, հա, ոնց է թողել, որ այդ քաղաքացի մտնի, որ այսինքն, եթե գիտեք, եթե ռազմական տրամաբանությամբ մտածես, օտարը ներխուժելա զորամաս, իր պաշտպանության գոտի, ինքը պետք է պաշտպաներ այդ գոտին։ Սա իր առաջնային խնդիրն է եղել։ Այո, ինչպես դուք նկատեցիք։ Դրա համար էլի եմ, համեցեք։ Էլի եմ ասում, որ բոլոր խնդիրների լուծումները մենք պետք է փնտրենք ոչ միայն բանակում, այլ նաև այլ ոլորտներում։ Արդյոք մենք ունենք նորմալ աշխատող քնչական ապարատ, արդյոք մենք ունենք նորմալ աշխատող դատական համակարգ, հա, որովհետև եթե այդ անպատժելիությունը շարունակվի, ու մեղավորները չպատժվեն, նշանակում է մենք պետք է սպասենք, որ այս դեպքերը կրկնվելու են մեկը մյուսից հետո։ Դուք ինչպես նկատեցիք, այո, մարդկանց սոցիալական, իրավական անարդար միջավայրից վերցնում են, տանում են, գցում են մեկ այլ այդպիսի անարդար միջավայրում, եւ բնականաբար պատկերը պետք է լինի այդպիսին։ Օրինակ ես հիշում եմ իմ ծառայության տարիները, որը այդքան էլ վաղուց չէր, բայց մենք հստակ գիտեինք, թե ընտրության ժամանակ ովքեր են գալու զորամաս, որտեղ են մեզ հավաքելու եւ ում քարոզն են անելու, ինչը անթույլատրելի է զինված ուժերում, բայց մենք երբեք չենք իմացել մեր օրվա գրաֆիկով եւ կանոնակարգով սահմանված դասընթացների լսարանի տեղը։ Այս շատ ժամանակ ասում են ամենամեծ խնդիրը բանակում այդ պարապությունն է, երբ որ զինծառայողը չգիտի օրվա ընթացքում ինքը ինչով զբաղվելու,
Հասա շատ կարևոր, այսինքն մարդուն մենք ուղարկում ենք բանակ ոչ թե պատրաստվելու համար երկրի պաշտպանությանը, այլ այդ երկու տարին ուղղակի ժամանակ անցկացնելու։ Շատ դեպքերում իրականում մեր հարցումները ցույց են տալիս, որ մարդիկ ասում են, որ անիմաստ ժամանակի կորուստ է եղել։ Հիմա ես շատ մեծ հույս ունեմ, որ այս փոփոխությունները, բարեփոխումները իրականացնելու արդյունքում, հետևանքով մենք ունենալու ենք մի իրավիճակ, երբ որ զինծառայողը ըստ օրակարգի գիտի հստակ որ ժամից որ ժամ ինքը ինչով զբաղվելու, երբեն իր մարտական պարապմունքները, երբեն իր ուսումնական այդ բանը, դասընթացները, որ ժամին է ինքը, որ ժամն է իր համար ազատ ժամ։ Այսինքն այս կանոնադրությունը, կանոնագիրքը զինվորական որ մշակվել է, հա, ոնց չի մշակվել, սա է բանը, հիմքը, սա է կանոնադրությունը զինվորական ծառայության անցկացնելու ժամանակ։ Եթե այս փաստաթղթի, եթե այս մոտեցման նկատմամբ հարգանք չկա, հա, այդ դեպքում ինչ ասես լինում, հա, սովորաբար ոնց են ասում, եթե չի գործում օրենքը, սկսում են գործել չգրված օրենքները, չգրված կանոնները, որոնց միջոցով մարդիկ կարգավորելու են իրենց այդ առօրյան։ Հա, ու սա է հենց պատճառը, որ մենք չենք կարողացել այդ ազատվել այդ քրեական ենթամշակույթից, որովհետև այս կանոններն են սկսել հիմք դառնալ մարդկանց շփումները, մարդկանց առօրյան կազմակերպելու համար։ Սա է հետո դառել պատճառը, որ ենթադրենք վատ արարք է դիտարկվում այդ միջավայրում, երբ որ զինծառայողը գնում է իր սպային զեկուցում այն ինչ-որ խնդիրներ վերաբերյալ։ Սա է նաև պատճառը, հա, որ ենթադրենք սպա հոգեբանի հետ խոսելը համարվում է, ուրեմն, վտանգավոր, դիտարկվում է որպես պարսավելի արարք, մարսավանքի արժանի արարք։ Ու գիտեք, ամենամեծ ողբերգությունը մեզ համար, որ այս ամենը իմանալով պետությունը դեռ ջանքեր է գործադրում, այսինքն տեսեք, մենք գիտենք, որ սպա հոգեբանի ինստիտուտը չի աշխատում, որովհետև դրա նկատմամբ չկա հարգանք, չկա վստահություն, բայց միևնույն ժամանակ մենք ջանքեր են գործադրում, գումարներ ենք ծախսում այդ սպա հոգեբանների, ուրեմն, վերապատրաստման համար։ Փոխարենը, հա, մենք պետք է ինչ-որ ջանքեր գործադրենք, միջոցներ ձեռնարկենք, որպեսզի այդ վստահությունը վերականգնենք, որպեսզի այդ սպա հոգեբանի աշխատանքը իրոք էֆեկտիվ է, էֆեկտիվ դառնա, մենք այդ մարդկանց վերապատրաստում ենք տարիներ շարունակ, ու նեղանում ենք ու վիրավորվում ենք, որ ասում ենք ոչ մի բան չի փոխվել, բանչի սպա հոգեբանը, օրինակ, չկարողացավ կանխել կամ ուրեմն նախապես բացահայտել ինքնասպանության ուրեմն ռիսկը ինչ որ զինծառայողի, կամ ինչի սպա հոգեբանը չէր կարողացել բացահայտել, որ ինչ որ խնդիր կա զորամասում երկու կամ երեք զինծառայողների միջև։ Այս հենց ամեն ինչը, բոլոր խնդիրները գալիս են նրանից, որ մենք չունենք հստակ պատկերացում խնդիրները, չեն կարել, գիտեք, սովորաբար ասում են բանը, գիտահեն մոտեցում ա պետք։ Իրոք դու պետք է գիշեր ցերեք վերլուծություն անես, դու պետք է այդ բոլոր խնդիրների արմատները հասկանաս, որպիսի կարողանաս այդ խնդիրների այդ արատավոր երևույթների դեմ պայքարես։ Եթե դու սրանց խորքային պատճառները չես հասկանում, այդ դեպքում քո բոլոր գործողությունները արհեստական են լինում, այսինքն արդյունքի չեն բերում։ Դու կարող ես ընդհանրենք բանով մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունը զբաղող գործողությունների ծրագրում բազմաթիվ դասընթացներ կան սպայական անձնակազմի համար, չգիտեմ, սպա հոգեբանների համար, քննիչների համար եւ այլն։ Տարիներ շարունակ մենք այդ դասընթացներն անում ենք, իրոք մեծ ռեսուրսներ են ներդրվում այդտեղ, ոչ միայն մեր պետության, այլ նաեւ միջազգային, ուրեմն, գործընկեր կազմակերպությունների, օրինակ, ենթադրենք Եվրոպայի խորհրդի, բայց էֆեկտը իր շատ փոքր է, որովհետև արմատային խնդիրները, այն խորքային խնդիրները մենք չենք լուծել։ Ուտեղ բախում ա գալիս, հա, բախում ա գալիս նաև այն բանի միջև, ենթադրենք դու տանում ես երիտասարդ սպային, վերապատրաստում ես, ինքը գալիս ա զորամաս, այն իր այն հին բաները, գեներալները մեծ աստղերով, ասում ա ինձ չի հետ աղջում այդ քո մարդու իրավունքը, ինչա դու պետք ա սենց անես, ու հետ էլ այդ արժեքների բախումը բերում ա նրան, որ ոչ մի բան այդ ասում ա սայլը տեղի չի շարժում։ Այսինքն այնքան շատ ա խնդիրները, ունքան բազմաշերտ ասա, ունքան տարբեր ոլորտներ ա, որ
սա իրոք պահանջում է պետությունից շատ հստակ ռազմավարական մոտեցում։ Այո, ռազմավարական մոտեցում, որ հենց փոխվի նաև մեր մտքում, մենք այստեղ շատ տրամաբանական հակասություններ կան, զինված ուժերը մենք դիտարկում ենք որպես չակերտավոր, ասես, մի սուրբ կառույց, մեծ ակնածանք ունենք հասկանալով այդ աշխատանքում ներգրաված մարդկանց պատասխանատվությունը, այդ աշխատանքի ծավալը, դժվարությունը, ինչ ակնածանքով ենք վերաբերում մենք զինվորի նկատմամբ, բայց նույն զինված ուժերի սպայի կամ սպայության կամ սպայակազմին մենք շատ հանգիստ բնորոշում ենք բավականին գրեհիկ բառերով եւ նրանց այդ շփումը, հաղորդակցությունը բավականին անպատվաբեր համարում, օրինակ, այս տրամաբանական անհասկանալի մոտեցումը, կամ ինչպես դուք նկատեցիք, չի կարող մի ոլորտում ամեն ինչ այսպես բարեփոխվել, լավ լինել, զարգանալ, արդիականանալ, վերափոխվել եւ մնացած տեղերում այդպիսի առաջընթաց չգրանցվի։ Վերջերս ծեր մամուլը գրում էր մի բարձրաստիճան ոստիկանության ծառայողի հավաքույտներից մեկին, ներկային քրեական հեղինակություն էր։ Հենց սա է խեղաթյուրված արժեքների, պատկերացումների, ընկալումների այս իրականությունը։ Ու գիտեք, իրականում տարիներ շարունակ այս բանակի սակրալացումը, հա, որ մենք դիտարկել ենք դա որպես սակրալ կով, հա, որ անքննելի է, մենք չենք կարող դրա մասին քննարկել, սրանք մեր հերոսներն են, մեր բանակն է, հա, սա բերել է նրան, որ մենք արհեստականորեն ինչ-որ մի հատ բան ենք ստեղծել, պաշտպանիչ շերտ ենք ստեղծել բանակի վրա, և որի մեջ ինքը քայքայվել է, ինքը իրոք քայքայվել է, մենք դրանով ոչ թե պաշտպանել ենք մեզ կամ մեր բանակը, այլ քայքայել ենք նրան, այ որ դարձել ենք անվերահասկելի, հա, այդ անպատժելիության մթնոլորտի միջավայրում ինքը փթել է։ Հիմա դա առողջացնելու համար իրոք դու պետքա, տեսեք, կան այդ միջազգային, հա, տարիներով մշակված, ուրեմն փորձը, հետազոտությունները, հա, որ թափանցիկությունն առաջերտին կարևոր, որպեսզի դու բանակդ առողջացնես։ Բանակի թափանցիկությունը դեռ չի նշանակում, որ դու քո մարտավարական մարտական օպերացիաները ընդհանրեն հրապարակես, սա նշանակում է դու պետքա գործելակերպի մեջ թափանցիկ լինես, դու պետքա հա հնարավորություն տաս, որպեսզի դա վերահսկողության տակ իրականացվի քո բանակի աշխատանքները, դու պետքա ունենաս հստակ մշակված պարլամենտական վերահսկողություն, ու այդ պարլամենտական վերահսկողությունը միայն այդ փակ լսումները չէ, օրենքի նախագծերի քննարկումը, սա նշանակում է, որ դու պետքա ընդհատ բարբերաբար ունենաս այդ oversight կոչվածը, հա, մոնիթորինգը, թե քաղաքացիական հասարակության կոմից, թե պարլամենտի կոմից, թե օմբուդսմենի կոմից, հա, սա մի հարթությունն է։ Երկրորդ հարթությունը, էլի դու չպետքա անտեսես քո այդ խնդիրների պատճառները, դու պետքա իրոք հասկանաս այդ խնդիրների պատճառները։ Ես միանալուց առաջ ես լսում եի ձեզ, օրինակ դուք խոսում եք այդ սերիալներով քարոզվող մշակույթի մասին, հա, ինչ արժեքներ են մեզ թելադրվում այդ սերիալների միջոցով, այսպես կոչված հումորային հաղորդաշարների միջոցով, հա, ու սրանք են մեզ ձևավորել այսպեսին, որ մենք ուրախանում ենք, որ քրեական ինչ-որ հեղինակություն եկել է, այսինչ մեկի ծնունդին մասնակցել է, ու ասում է, այսինչ լավ է, գիտեք ով էր եկել ասում այն ծնունդին, գիտես ինչ մարդիկ էին եկել, ինչ ջպերով էին եկել, այս աղավաղված մտածելակերպը, հա, դարել է մեր առօրյան կարգավորող ինչ-որ բան, միջավայր։ Ու այս տրամաբանության մեջ, տեսեք, մենք որ պահանջում ենք հարգանք սպայի նկատմամբ, որը շատ կարևոր է, իրոք որոշ խնդիրների լուծում այդ հարթության մեջ է, որ պետք է ձևավորվի հարգանք հայ սպայի նկատմամբ, բայց դու չես կարող ձևավորել հարգանք այն սպայի նկատմամբ, որը, չգիտեմ, գիշեր ցերեկ հեռախոսի մեջ այդ օնլայն բանը կազինոներում է, չես կարող հարգես դու այդ մարդուն, դուր է գալիս մեզ, դա դուր չի գալիս, բայց դու չես կարող հարգես, չես կարա հարգես մի սպայի, որ գիտելիքներ չունի, իր ոլորտում ինքը մասնագետ չի, արհեստավոր չի, դու չես կարա դրան հարգես, դու չես կարա հարգես մի սպայի, որը զինվորի հետ խոսում է ոնց որ վերջի փողոցայինը, չես կարա հարգես, հա, ու այս ամեն ինչը պետք է ասեմ համատեքստում դիտարկես, եթե դու հարգանք ես պահանջում սպայի նկատմամբ, դու պետք է հարգալից լինես զինվորի, զինվորականի, շարքայինի նկատմամբ, եթե դու հարգանք ես պահանջում սպայի նկատմամբ, դու պետք է ամեն ինչ անես, որ այդ սպան անգամ հագուստն է կարևոր, հասկանում եք, անգամ եթե հագուստը մաքուր չի սպայի, ինքը հարգանք չի ներշնչում,
Պարոն Խաչատրյան, սա իրոք ասեմ, սա մեծ կոմպլեքսի մեջ պետք է դիտարկենք, մեծ կոմպլեքսի մեջ։ Շատ իրոք ճանապարհային քարտեզա պետք մշակել, թե ոնց է իրավիճակից դուրս բերել հայկական բանակը։ Շատ հեռու էլի չգնալով ընդհանուր պատկերավոր ասած ուժային կառույցների մասով, Սարգիս Գալստյանի Ադրբեջանի օգտին լրտեսություն իրականացնելու գործին վստահ եմ ծանոթ եք, բայց ինչն էր բավականին հետաքրքիր, որ պարոն Գալստյանը իր, այսպես ասենք, պետական կառավարման համակարգում կարիերան արել է, օրինակ նույն Բակո Սահակյանի ազգային ավտոնության ծառայության ղեկավար եղած ժամանակվանից սկսած տարբեր պաշտոններ է զբաղեցրել, եւ վերջինը էլի Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանն է նրան նշանակել Արցախի նախագահի աշխատակազմի տեղակալ, իսկ պարոն Շահրամանյանը նաև ազգային ավտանգության ծառայության ղեկավար է եղել Արցախում, ու բավականին տարօրինակ պատկեր է, հա, ստացվում։ Նախ այս մասով ինչ կարծիք ունեք, եւ երկրորդը ձեր կարծիքը ազգային ժողովի կողմից ընդունված Լեռնային Ղարաբաղի ազգային ավտանգության ծառայության ծառայողների վերաբերյալ օրինագիծը, որ կարող են այնտեղ պաշտոն զբաղեցրածնել արցինկելի, ընդունվել այստեղ ԱԱՑ-ը պաշտոն զբաղեցնել կամ անցնել այստեղ ծառայության, հա, համեցեք։ Իմ ընկալմամբ երկու հարցերը բավականին փոխկապակցված էին մեկը մյուսի հետ։ Տեսեք, էլի մենք գալիս ենք այն բազմաչարչար և չարչարգված լուստրացիայի գաղափարին, որ շատ կարևոր է, որ քո անվտանգային մարմինները մաքրված լինեն տարբեր պետությունների, ուրեմն, ազդեցության գործակալներից։ Չես կարող ձևավորել մարտունակ բանակ, չես կարող ձևավորել առողջ ինստիտուտ, եթե դու չես կարողացել մաքրել քո այդ ինստիտուտները օտար ազդեցության գործակալներից։ Սա միանշանակ է։ Հաշվի առնելով մեր օբյեկտիվ իրականությունը, հաշվի առնելով, որ տարիներ շարունակ մենք կրել ենք այդ ռուսական ազդեցությունը, և անգամ Ռուսաստանում են որոշել, թե ով պետք է զբաղեցնի ինչ պաշտոն, հա, իրականում տենց է եղել, այն ընդհանրին Բարձրաստիճան պաշտոնյաներին նշանակել են Մոսկվայից։ Այս հոգեբանությունով մենք ուրեմն ձևավորել ենք պետական իշխանական ապարատ, և հատկապես պաշտպանական և անվտանգային ոլորտում, որոնք բացարձակ լոյալ են Մոսկվային, ու և ոչ միայն լոյալ են, շատ դեպքերում դեռ մինչև հիմա շարունակում են համագործակցությունը Մոսկվայի հետ։ Սա վերաբերվում է, սրա դեպքերը բազմաթիվ են եղել, և ես լուրջ կասկածներ ունեմ, որ 44-րդ պատերազմի այն նման ողբերգական ավարտը նաև պայմանավորված է դրանով, որ մենք ունեցել ենք բազմաթիվ, ու սրա մասին գիտեք հայտարարվել է, անգամ ամենաբարձր մակարդակով սկզբունքորեն հայտարարվել է, որ մենք ունեցել ենք սենց խնդիրներ, ախր գիտեք, անգամ տենց օրինակներ կան, թե ոնց էին հենց պատերազմի առաջին օրերին ադրբեջանական զորքերը թիրախավորում մեր հոբ պաշտպանությունը, հենց միանգամից է, այդ տվյալները միանշանակ, այդ տվյալներին տիրապետում են բանը Ռուսաստանում, այսինքն սա նշանակում է, ես լուրջ կասկածներ ունեմ, որ այս տվյալները ուղղակի հանձնվել են Ադրբեջանին հենց պատերազմի նախապատրաստման ընթացքում, իսկ ես որ պատերազմի նախապատրաստման մեջ ակտիվ մասնակցություն ունեցել են ՀԱՊ անդամ հանդիսացող Ռուսաստանը և Բելարուսը, դրա մասին ես չի որ պետք ասեմ, որովհետև անգամ ուրեմն Հայաստանի վարչապետը դրա մասին խոսել է։ Այո, հիմա եթե դու չես մաքրել քո համակարգը նման ազդեցության գործակալներից, դու պետք այլի, գիտեք, սրա մասին մենք կարող ախոսենք նաև երկու ամիս հետո, երեք ամիս հետո, մյուս տարի, հա, որովհետև իրականում որևէ ջանք չի գործադրվել, որ այս ապարատը մաքրես այդ մարդկանցից։ Հիմա դրանց մեջ կլինեն, գիտեք, չգիտեմ, պայմանագրային զինծառայողներ, ովքեր որ այն վերջի օրինակն էլ տենց էր, չէ՞ որ աղջիկների, աղջիկա հետ ծանոթացել էր սոցիալական ցանցում ու տեղեկատվություն էր տրամադրել, ցես դեպքեր լինելու են, բայց ես կարծում եմ ավելի բարձրաստիճան մակարդակում նման ուրեմն տեղեկատվության տրամադրում դեռ Ռուսաստանի ցավոք սրտի իմ կարծիքով դեռ շարունակվում է։ Հիմա անդրադառնալով ձեր երկրորդ հարցին, ազգային ժողովի ես ուրեմն վերջին
Պարոն Խաչատրյան, կխնդրեմ հարցը որպես նաև մեր հեռուստադիտողների համար ճիշտ լինի, այո, ինչպես դուք նշեցիք, լուստրացվի, համակարգը մաքրվի, հետո արդեն սկսի զտման գործընթացով համալրման փուլ անցնի եւ այլն։ Օրինակ, ես ընդամենը երկու օրինակ բերեմ, որոնց ես եմ առնչվել եւ այսինքն մենք կոնկրետ շուտ անձանց մասին չենք խոսում, այլ ընդհանուր համակարգի մասին ենք խոսում։ Պատերազմի ժամանակ, երբ մենք այնտեղ նկարահանումներ ենք իրականացնում եւ հայտնվում էինք տարբեր վայրերում, նաև մենք հայտնվել ենք ԱԱԾ-ականների օրինակ շրջանում, X հատվածում, X դիրքում, որտեղ ԱԱԾ-ի երկու աշխատակից, ԱԱԾ-ի աշխատակիցները գրեթե բոլոր տեղերում կային, մտածում էին, որ պատերազմի վատ ելքի դեպքում, ռուսների գալու դեպքում, գոնե իրենք կարմիր անձնագիր կունենան, սա այսպես զրույց էր ԱԱԾ-ականների միջև։ Հաջորդ դեպքը պատերազմի ավարտից հետո, երբ որ մեկնեցինք նկարահանումների, գնում էինք Ստեփանակերտ, Լաչինի միջանցքում մի մուտքը ռուս խաղաղապանները արգելեցին, հետո դիմակներով հարձակվեցին, տարան, չգիտեմ, մեքենան, այո, մուտքը չթողեցին, այնտեղ կային նաև Արցախի ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչներ, որոնց ես դիմեցի օգնության խնդրանքով, իրենք ասացին, որ իրենք ոչինչ չեն կարող անել, իսկ երբ մենք Ստեփանակերտից բացատրություն պահանջեցինք, Ստեփանակերտից մեզ պարզապես ասացին, իսկ ժիրայրը ինչու է գալիս Ստեփանակերտ։ Շատ դիպուկ օրինակը, Ժիրայր ջան, եւ ըստ էության պատասխանումա ձեր իսկ կոմից բարձրացված հարցին։ Ես էլ եմ այդտեղ խնդիրներ տեսնում։ Ես հասկանում եմ, որ Արցախը բավականին լուրջ ազդեցություն ա գրել Ռուսաստանի դաշնությունից, այսինքն տոտալ ա եղել վերահսկողություն Ռուսաստանի դաշնության Արցախի անվտանգային մարմինների, բոլոր մարմինների վրա, սկսած ՊԲ-ից, ավարտած ազգային անվտանգության ծառայությունով։ Եվ ես ցավով եմ սա հայտարարում, ես կարծում եմ, որ ռուսական համենայն դեպս արդեն 19 թվականից հետո, ես կարծում եմ, որ ռուսական պաշտպանական գերատեսչությունը եւ ռուսական կառավարական մարմինները ավելի լուրջ ազդեցություն են ունեցել պաշտպանության բանակի վրա, քան Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Ես ցավով սա պետք է արձանագրեմ եւ բազմաթիվ օրինակներ ունեմ, որոնք կան ապացուցելու այս իմ պատկերացումը, այս իմ թեզը։ Հիմա իրոք լուրջ խնդիր եմ տեսնում նման պարագայում Արցախում ազգային անվտանգության ծառայություն կրած, ուրեմն մեր հայրենակիցներին ԱԱԾ-ը, ուրեմն ԱԱԾ-ում Հայաստանի գործի տեղավորելու հետ կապված, որովհետև չնայած որ նախագիծը ներկայացնելուց ներկայացվեց այնպես, որ այդ նույն պրոցեդուրաները, նույն գործընթացը պետք անցնեն, այս ստուգման գործընթացը պետք անցնեն նաև արցախցի դիմորդները, այս պաշտոնի, բայց սկզբունքորեն ես մտավախություն ունեմ, գիտեք, ոչ միայն Արցախի, նաև ես լուրջ մտավախություններ ունեմ եւ մտահոգություններ ունեմ հենց Հայաստանի Հանրապետության ազգային ծառայության, Հայաստանի, այո, Հայաստանի շահերից, ուրեմն բխող գործունեություն իրականացնելու հարցում, ել իրոք լուրջ մտահոգություն ունեմ։ Եվ շատ կուզենայի, որ գոնե արտաքին հետախոզությունը զերծ մնար այդ ռուսական ազդեցությունից, ես տեսնում եմ, որ որոշակիորեն նա փորձում են անկախ պահեն, դա շատ կարևոր է։ Չգիտեմ, պատասխանեցի ձեր հարցին թե չէ, բայց ես իրոք խնդիր տեսնում եմ, ասում եմ, ոչ միայն այն հարցով, որ ուրեմն արցախցի մեր հայրենակիցները կարողանան ուրեմն ծառայություն կրել Հայաստանի անվտանգության ծառայությունում, բայց նաև ինքը հենց այս անվտանգության ծառայությունը լուրջ մաքրման եւ ռեֆորմների կարիք ունի։ Այո։ Եվ էլի, երբ որ խոսում եմ ռեֆորմների մասին, ես խոսում եմ բազմաստիճան ռեֆորմների մասին։ Սկսած այդ նույն լուստրացիայի եւ վեթինգի գործընթացից, հա, ավարտած ընդհանրենք օրենսդրական, այսինքն իրավական, ուրեմն հարթությունների կարգավորումներ, որովհետեւ այնտեղ էլ բազմաթիվ խնդիրներ կան։ Բավականին փոքր է վերահսկողությունը, այսինքն պարլամենտական վերահսկողությունը ես մարմնի նկատմամբ։ Ես հասկանում եմ, որ անգամ այս հարցի վերաբերյալ տարբեր ընկալումներ կան, թե որքանով ինքը պետքա լինի
ժողովրդավարական վերահսկողության կամ ապարլամենտական վերահսկողության ներքո, բայց սրա համար գիտեք յուրաքանչյուր ժողովրդավար պետություն իր մեխանիզմն է մշակում, հա, հասկանալով ենթադրենք այդ գաղտնիության ռեժիմը, թե ոնց այդ գաղտնիության ռեժիմի պարագայում, բայց ամեն դեպքում որպես ժողովրդավարական հասարակություն մենք պետք է մեր մեխանիզմը մշակենք, որպեսզի դա չդուրս գա ժողովրդավարական բանը վերահսկողությունից, հա, որովհետև այդ դեպքում մենք ունենանք չարիք, հա, չարիք ունենանք իդեմս մեր սեփական անվտանգությունը ապահովող կառույցին։ Այո, հենց դա է խնդիրը, մեր այնպես չէ որ մեր ազգային անվտանգության ծառայությունը հալած յուղ է, ամբողջ խնդիրը այն է, որ այնտեղ եւս տեղի ունենա զտում մաքրում, հետո այն համալրվի արդեն նոր կադրերով։ Շատ շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Էդգար Խաչատրյանի հետ։ Այսքանն էինք առանձնացրել այսօրվա համար, ուսամբ եթերը ձեզ հետաքրքիր էր, մնացեք առաջինի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ձեզ հաջելի հանգստյան օրեր։